Դուք հաճախ եք գործարանների հետ շփվում, հա, հատկապես ի պաշտոնե, ասեք մի գործարան, որ օրինակ եկեք ձեր մոտ նեղ սրտել եւ ասել է, որ Սաշեք Սարգսյանը իր բիզնեսին փայ է մտել։ Ես նախ չհասկացա ինչ բիզնեսի հետ շփման, ինչ ֆորմատի մասին է խոսքը։ Ես օրինակ վերջերս շփվել եմ կառուցապատողների հետ, Պեկում միջոցառում ենք իրականացրել, քննարկել ենք մեր օրենսդրական նախաձեռնությունը տարվա ընթացքում։ 2-3 անգամ շփվում ենք հասարակական խորհրդի շրջանակներում տարբեր բիզնեսների հետ եւ կարծում եմ ձեր հարցի եւ մեր շփումների բովանդակությունը այնքան տարբեր է, որ գոնե տեսականորեն հնարավոր չի այդպիսի խոսակցություն։ Դա եւս կեղծ թեզա եղել, հա, իշխանության։ Եթե ին պատասխանը այդպես ընկալվեց, ես չգիտեմ։ Ես ասում եմ, ես ընդհանրապես ձեր հարցին ի պատասխան նշեցի, եթե այդ հարցը եղել է արձանագրում, դա հիմա օրինակ քրեական վարույթների շրջանակներում քննվում է, բայց ես չէի, որ դրանց մասին պետք է պարզաբանում ներկայացնեմ։ Դուք կարող եք բացառել, որ այսօր հարկային տեսուչները ոչ օրինական ճանապարհով հարկեր են հավաքում տարբեր բիզնեսներից։ Ինչ նկատի ունենք, նկատի ունենք կոռուպցիոն ռիսկերը, թե ոչ օրինական, այսինքն հավաքագրման մասին, թե օրինակ չհավաքագրելու։ Այսինքն երբ որ ներկայացում եմ մի թիվ եւ այդ թիվը պետք է վճարի գործարարը։ Այո, բացառում եմ, մենք նայեք մեր հասարակական խորհրդում բիզնեսի ներկայացուցիչները, աուդիտորները, հաշվապանները, իրավաբանները խնդիր են բարձրացնել մեր նախնական հաշվարկների որակի հետ կապված, եւ ես իրենց առաջարկել եմ, որ ապահանձնավորված նախնական հաշվարկները բացենք իրենց առջև եւ աշխատանքային խումբ ձևավորվի, որը կուսումնասիրի, թե մեր նախնական հաշվարկները ինչքանով են թերի իրենց կարծիքով, ինչ խնդիրներ ունենք շտկելու, եւ այդ աշխատանքը հիմա բիզնեսի հետ համատեղ վարում ենք, իսկ ինչ վերաբերում է, որ նախնական հաշվարկի թիվը քննության ընթացքում, վարչարարության ընթացքում կարող է փոխվել, դա բնական է, որտեղ նախնական հաշվարկի անունը արդեն հուշում է, որ հաշվարկը նախնական է։ Լինում են դեպքեր, երբ որ օրինակ տնտեսվարողը բողոքում է, ասում է ձեր նախնական հաշվարկում օրինակի համար 1 միլիարդ հարկային թեր հավաքակ թեր հայտարարագրման մասներ խոսում, հետո պարզվեց օրինակ 5 միլիարդ է։ Մենք էլ բնականաբար ասում ենք, բայց դրա համար էլ հենց քննություն է արվել, եւ այնուամենայնիվ 5 միլիարդի հատվածը ճիշտ է, եւ այդ ընթացքում բնականաբար աշխատանք է, որպեսզի մենք վերջնական հստակ թվի վրա հանգենք։ Ամեն դնով այս պատիճը ցանիշ ապահովելու հարցելված չէ բիզնեսին։ Բնականաբար ոչ, եւ այդպիսի խնդիր չի կարող դրվել, եւ ես կարծում եմ, էլի Պեկի մասով կատարված հարցումը, որը համաշխարհային բանկի կողմից է կատարվում եւ իրենց մեթոդաբանության հիման վրա, ընդհանուր գողունակությունը, միգուցե մեթոդաբանության մեջ խնդիրներ կամ միգուցե հետագայում շտկել է պետք ավելի օբյեկտիվ պատկեր, բայց մեր հարկ վճարողների գերակշիռ մեծամասնությունը, թե հարկային թե մաքսային վարչարարության մասով գողունակություն ունի, ինչը կարծում եմ ձեր հարցի պատասխանն է, իսկ եթե այդ թերություններ կա, պետք է ավելի բարելավենք, որ ավելի կներեք երի մի հարց, իսկ օրինական է, ասենք հաջորդ տարվա հարկերի պահանջումը այս տարվա ընթացքում։ Ոչ օրինական չի։ Պարոն Բադասյան, վերջերս մամուլում հրապարակում եղավ գազավարձակայաններում, այսպես ասած, հարկերից խուսափելու դեպքերին, ըստ հրապարակման անգամ հարցահասել է Մոսկվա, քանի որ Գազպրոմից, այսպես ասած, նաև գազավարձակայանները թույլ չեն տալի հարկային տեսուչներին մտնել եւ ստուգումներ անել, անգամ
ծեծի դեպքեր են արձանագրվել, այս մասով ինչ տեղեկություններ ունեք գազալցական հարկային տեսուչների ծեծի դեպքեր ինչ խնդիրներ կա գազալցականների մենք որևէ ուզում եք ավարտեք եթե ավարտել եք պատասխանը հսկողության տակ է եւ արդյոք այդ գազագողության այսպես ասած դեպքեր Եղել է դեպք, երբ որ խողովակը միացված է եղել ԱԳԼՉԿ-ին այլ եղանակով, այսինքն չհաշվառվող խողովակ է եղել, այդպիսի դեպք ազգային անվտանգության ծառայության հետ համատեղ բացահայտվել է անցած տարվա ընթացքում, պետությանը պատճառված վնասը հաշվարկվել է եւ վերականգնվել է ամբողջ ծավալով, այդտեղ նաեւ առևտրային կաշառքի դրվագ է եղել արդեն Գազպրոմի աշխատակիցների մասով, եթե չեմ սխալվում, որի քննության մասով տվյալներ չունեմ, իսկ ոլորտը բավական խնդիրներ ունի եւ մենք բազմիցս զգուշացրել ենք, որ վարչարարությունը խստացնելու ենք այդ ոլորտում, արդեն հիմա վերջերս ունեցել ենք 600 միլիոն դրամի վերականգնում, մեկ փոխկապակցված խմբի կողմից, քննությունը դեռ շարունակվում է, ունեցել ենք 200 միլիոն դրամի վերականգնում կրկին մեկ փոխկապակցված խումբ ներկայացնող ընկերությունների կողմից եւ այդ ոլորտում վարչարությունը շարունակում ենք եւ միտված ենք նաեւ այնպիսի առաջարկներ անելու օրենսդրական փոփոխությունների, որպիսի մենք ամեն անգամ ստիպված չլինենք վարչարության վրա նման մեծ ռեսուրս օգտագործենք, օրինակ հաշվիչների մասով փոփոխություններ եւ դրանց հասանելիություն օնլայն ռեժիմով եւ կարծում եմ նաեւ այդպիսի օրենսդրական առաջարկներ կանենք թե ԱԳԼՉԿ-ների թե հեղուկ գազի ոլորտի թե բենզինի ոլորտի համար։ Փաստացիք մեկ դեպք է եղել, որ խողովակը միացած չի եղել։ Մյուս դեպքերում ինչ խախտումներ են եղել։ Թեր հայտարարագրման եւ մեծ հարց է առաջանում, եթե մտնում է հաշվիչով եւ հաշվիչները ճիշտ են ամեն ինչ ցույց տալիս, ինչպես է ստացվում, որ այդքան ՀԴՄ չեն դրամադրում հաճախորդներին եւ ինչպես է ստացվում, որ մենք կարողանում ենք վերհանել իրենց տվերային շրջանառությունը, որը գերազանցում է օրինակ չվճարված հարկերը 1 միլիարդ եւ ավելի գումարի չափով մի քանի ընկերությունների հաշվարկով, այսինքն այդտեղ էլ հարցեր կան, որոնք պետք է հասցեագրվեն եւ դրանց պատասխանները ստանանք, այդ ինչպես է լինում։ Հայաստանը շտապեց եւ Հայաստանի հարկատուների գումարները ծախսեց, մարգարայի անցակետը վերանորոգեց ու վերջ։ Հարց տվեցիք։ Հարց տվեցի, ասում եմ, ինչով է պայմանավորված այդ շտապողականությունը, ուղղակի հակիր ձևակերպեցի եւ չկա այն սկզբանե որևիցե պայմանավորվածություն, որ թուրքական կողմը եւս շահագրգիր կլինի, հա, անձակետի բացման, ինչով է պայմանավորված Հայաստանի այդ շտապողականությունը, այդ գումարները հնարավոր չէ ավելի արդյունավետ ծախսել, հատկապես որ լավ օրիել չենք։ Կար պայմանավորվածություն եւ պայմանավորվածությունը վերաբերում է նրան, որ երրորդ երկրի քաղաքացիների եւ դիվանագիտական անձնագիր ունեցող անձանց համար մաքսակետը գործելու է, դրա համար ենք շտապել, դրա համար ենք կառուցման աշխատանքները արել եւ այդ մասով գործելու չգործելու պայմանավորվածությունների ձեռբերված պայմանավորվածությունների վերանայված ես բնականաբար ձեր հարցին չեմ կարող պատասխանել, մեր ԱԳՆ-ի գործընկերները կարող են։ Բադասյան, կա նաեւ իհարկե հետաքրքիր է։ Եվ մենք ստեղծել ենք պայմաններ, որը բավարար է քաղաքացիների հոսքը սպասարկելու համար իմ նշած կատեգորիաների անձանց, մնացածը չեմ կարող մեկնաբանել։ Դե ուրեմն սպասենք եւ ձեր հարցերը խնդրեմ պարոն Միրզոյանին ուղեք, որովհետեւ ես ոչինչ չեմ կարող փոխանցել, որովհետեւ ես պետական եկամուտների կոմիտեի նախագահ